Ուզում եմ խոսքը սկսել օրհնաբանություններով։ Փառքդ շատ Տեր Աստված, որ սրանից 100 տարի առաջ Ախելքալաք քաղաքում ծնվեց Մկրտիչ Սարգսյանը։ Ծնվեց Դիվիկ Սարգսյանի եւ Շուշան Հևենյանի ընտանիքում։ Նրանց առաջնեկն էր։ Ինքը որ հիշում էր այս ամեն ինչը։ Ամիջապես այդ ուրախ նոտայի վրա հանկարծ լրջանում էր, որովհետև շատ հեշտ, շատ արագ պատանի դեռևս կորցրել էր հորը, սկսվել էին որբության տարիներ, հետո մոր ամուսնացրել էին Արամ Մելքոնյանի հետ, սկսել էին խորհրդության շրջան, հետո պատերազմ։ Ուրեմն ես հաճախ եմ մտածել այս մասին, ինչի են մեծերը հանկարծ դառնում մեծ, հանկարծ իմաստնանում, հանկարծ նրանց խոսքը շատ ավելի խորն է լինում ու ավելի ամբողջական, քան մեր սովորական մահկանացուներին, որովհետև կյանքը շատ հաճախ նեղում է մարդուն։ Պարոն Սևակը խոսք ունի, ասում է, ցավից է սկսվում գրականությունը։ Երևի պետք է այո այդպես ծնվեր, ունենար խենթ մանկություն և այդպես հետո կոտրվեր, հետո ինքը դիմեր Տեր Աստծուն ու ասեր, Տեր Աստված, ինչի համար ախր։ Մարդը ծնվել աշխարի, այս աշխարում մարդուն Աստված իր պատկերով ստեղծել է և ասել, զարգացիր, սիրիր, արարիր, ստեղծագործիր, ինչու պատերազմ, ինչու որբություն, ինչի խորհրդություն։ Եվ այդ ամեն ինչի պատասխանը ի վերջո եղավ այն մեծ ժառանգությունը, որ թողեց Մկրտիչ Սարգսյանը մեզ, իր սերունդներին։ Ես հաճախ եմ մեր սերունդին և հատկապես իր թոռներին կոչում այսպիսի մի բանի, երբ որ տխուր եք, երբ որ կյանքի դժվարությունները շատանում են, և անձնական, և անանձնական, հաճախ բացեք և կարդացեք ձեր պապի, ձեր Մկրտիչ Սարգսյանի ստեղծագործությունը։ Ինքը ելքերը հուշում է մեզ, ասում է, թե որ դեպքում ինչպես պիտի մենք մեզ դրսևորենք, որ մենք էլ կուլ չգնանք չարին ու այսպես սև ջրերին, այլ կարողանանք ապրել, վերընձյուղվել, կարողանանք ճանաչել ինքներս մեզ, հայրենիք ճանաչել, գրականություն ճանաչել։ Ի դեպ, Մկրտիչ Սարգսյանը գրականություն եկավ 60-ական թվականներին, այստեղ բանախոսները ասացին, ձնհալի կանչով, թեև իրենք այդ սերունդը պատրաստ էր ձնհալի արդեն, բայց եթե խորհրդային միությունում ձնհալը այլ իմաստ ուներ, խորհրդային երկրում ուրիշ հոսանքներ կային, մեզ համար շատ ավելի առարկայական էր, մենք ունեինք հայոց ցեղասպանության լրացված, քնեցված, ուրեմն պատմական այդ վրան փոշին նստեցրած մի իրողություն։ Եվ այս սերունդը եկել էր նախ և առաջ ինքնաճանաչություն բերելու մեր ժողովրդին, ով ենք մենք, ուր ենք եկել հասել, և հիմա ինչպես պիտի շարնակենք մեր ճանապարը։ Մի տիպական բան կա Մկրտիչ Սարգսյանին, որ ես ուզում եմ ասել, թեև ծալքերը շատ են, և ես, այսինքն թեման շատ է, և խոսակցությունը շատ է լինել։ Տարիներ առաջ Պերձեթունցյանի արշակ երկրորդը վերլուծելիս, Մկրտիչ Սարգսյանը խոսում էր հայոց թագավորներին, հայոց պատմական այդ շրջանները վերլուծելիս, խոսում էր հայոց պետականության մասին, և անընդհատ շեշտը դնում էր հետևյալ մտքին. արշակ երկրորդ վեպը գրել է Պերձեթունցյանը արդիականացնելու համար հետևյալ գաղափարը. Մեզ պետք են պետական մտածողներ, պետական գործիչներ, պատմությունն ու պետությունը ճանաչող մարդիկ։ Հիմա ես ուզում եմ շրջվել և նայել 80-ական թվականներին, որ պետության մասին էր խոսում։ Սովետական պետության մասին համենայն դեպս չէր խոսում, այսինքն խոսում էր հեռանկարի մասին, երբ որ մենք մեր պետության տերը լինենք։ Եվ երազանքը կատարվեց, ինքը տեսավ պետությունը, տեսավ հայոց բանակը և դրանով ոգեշնչվեց, գրեց ստեղծագործություններ։ Երկու հավատք ուներ և երկու սրբություն,
հայրենիք եւ գրականություն։ Այս երկուսի մեջ էր Մկրտիչ Սարգսյանը։ Եվ ինչպես որ հայրենիքի համար արուն էր տպվել, այդպես էլ կարծես թե արուն էր տալիս գրականության համար։ Այստեղ բանախոսներից մեկը հիշեց այն քաղաքական կամպանիաները, որ կատարվում էին նրա դեմ 60-ական թվականներին եւ 70-ականների առաջին կեսին։ Այո, Պարուս Սևակի Եղիցի լույսով ինքը հրաժարական տվեց եւ թողեց Հայ Պետրատի գլխավոր խմբագրի պաշտոնը, բայց 5 տարի նա դիմացավ ճնշումներին, մինչեւ Կարեն Դեմիրճյանի հրավերը գրողների միություն քարտուղարի պաշտոն ստանձնելը։ Մի փոքրիկ դրվագ եմ ուզում հիշեցնել, թեև գուցե սա այս պահի համար կարևոր չի այդքան, բայց եթե եկել է հիշեմ, 1974 թվականին լրանում էր Մկրտիչ Սարգսյանի 50 ամյակը եւ Անտոն Քոչինյանը գրել էր զեկուցում, զեկույց, ուրեմն Պոլիտբյուրո, որ նրան պետք է ներկայացնենք պատվո նշան շքանշանի։ Եվ եկել էր մերժումը։ Մերժումում մի այսպիսի տող կար, որ նաև իմ հայրը շատ կրկնում էր. Նրա դոսիեն մաքուր չէ։ Հիմա, բայց քանի որ Անտոն Քոչինյանը ինքը ազգային գործիչ էր եւ ազգային մարդ էր, որոշել էր, որ եթե նրա դոսիեն մաքուր չէ ձեզ համար, մեզ համար բյուրեղացված մի դոսիե է եւ մենք նրան տալու ենք հայկական ՀՍՀ մշակույթի վաստակավոր գործչի կոչում։ Դա այն բարձրագույն գնահատականն էր, որ կարող էր տալ Հայաստանի, սոցիալիստական Հայաստանի ղեկավարությունը։ Այսինքն նման իրավիճակում էր Մկրտիչ Սարգսյանը գործում եւ աշխատում։ Ես անչափ շնորհակալ եմ բոլոր ներկաներիդ, ովքեր որ այստեղ եք։ Շատ շնորհակալ եմ խորքային զեկուցումների եւ զրույցների համար Մկրտիչ Սարգսյանի ստեղծագործության ու մարդկային նկարագրի շուրջ։ Շնորհակալ եմ բոլոր դերասաններին եւ երգիչներին, որ այստեղ բեմի վրա հնչեցրին Ջիվանու երգերն ու Մկրտիչ Սարգսյանի ստեղծագործությունը։ Եվ ես էլ ձեզ հետ ականատես եղանք, որ մի քիչ երբ որ խորանում ենք Մկրտիչ Սարգսյանի մեջ, անպայման Ջիվանին եւ նրա պապերը, այսպես ասած, գլուխ են բարձրացնում եւ դա շատ գեղեցիկ բան է։ Շնորհակալություն բոլորիդ։ Մկրտիչ Սարգսյանը մահվան կողմ նայող չէր, ինչպես սիրում է ասել Հարություն Հովնաթանը։ Չէր սիրում մահվան շուրջ խոսել եւ դատողություններ անել, թեև նրա բանաստեղծությունների մեջ գրքերում շատ կան դատողություններ այդ թեմայով։ Բայց մի քարյակ ունի, որ ուզում եմ այսօր իր ներկայությամբ հնչեցնել այստեղ, գուցե թե նա էլ դա կկարդար այսօր։ Մահը ներել չգիտի, եղիր գիտուն ու կտրիչ, ով պիտի վաղն իմանա, թե կար մի խենթ Մկրտիչ, որ երգեր էր արարում, սիրում գինի ու կանանց, որին մահը գողացավ գեղեցկուհու թանկ գրկից։ Thank you.